ես Էլինան եմ, դու գտնվում ես իմ ալիքում, մինչև վիդեոյին անցնելը մտի հետևի իմ Instagram-ի էջին։ Այսօր իրար հետ սարքելու ենք այն ինտերնետում թրենդային դարձած ձմերուկով զովացուցիչ ըմպելիքը։ Հիմա այստեղ վիդեոն կդնեմ ու կտեսնեք, թե ինչ ենք սարքելու իրար հետ։ Տեսաք արդեն վիդեոյով, թե ինչ ենք սարքելու, ինձ թվում է, որ շատ համով է լինելու ու այս ամառվա շոգին շատ լավ փրկություն է, ու գնանք արդեն սարքենք ու հետո իմ կարծիքը կասեմ ձեզ։ Դե արդեն վիդեոյում տեսել եք, թե ինչ ա մեզ հարկավոր, իհարկե ձմերուկ, սառույց, Lemon Fresh, Lemon Fresh-ի փոխարեն կարող եք նաև Sprite վերցնել և ես իմ կողմից ավելացրել եմ լայմերը բնական, ինձ թվում է տենց ավելի համեղ կստացվի։ Առաջին հերթին կտրատում ենք ձմերուկը և նշեմ, որ ինքը վիդեոյում կուտիկները չէր հանում, բայց ես նախընտրում եմ հանել, քանի որ ինձ թվում է շատ տհաճ ա լինելու, հետո եթե չհանենք, այնպես որ հանում ենք և լցնում ենք արդեն մեր բլենդերի մեջ։ Ես որոշեցի մի քանի հատ սառույց հարել հետը, դուք կարող եք այդպես չանել, նաև ավելացնում եմ լայմի բնական հյութ, դուք կարող եք այդպես չանել, այս ամեն ինչը ըստ ցանկությանը։ Եվ բնականաբար լավ հարում ենք։ Հարելուց հետո բաժակների մեջ գցում եմ 2 հատ սառույց և ավելացնում ենք մեր ձմերուկի հյութը, բայց անպայման բաժակի կեսը։ Եվս մեկ անգամ ավելացնում եմ լայմի հյութ, էլի նշեմ, որ կարող եք դուք սա չանել կամ անել ըստ ցանկությանը։ Եվ վերջին քայլով ավելացնում ենք մեր հյութը ձմերուկի ֆրեշին։ Ես որոշեցի նաև դեկորացիա անել այսպես, բայց եթե հավես չունեք կամ չեք ցանկանում, պարտադիր չի։ Եվ վերջում ստանում ենք շատ համեղ, զովացուցիչ, իսկական ամառային ֆրեշ, շատ-շատ լավն էր, իսկապես խորհուրդ եմ տալիս։ Ես նախորդ օրը նաև պատրաստել էի տորթ, որը որ չեմ նկարել, բայց եթե կցանկանաք, կարող եմ դա էլ նկարել, և իրար հետ վայելեցինք, ուղղակի ընտիր էր, անպայման խորհուրդ եմ տալիս։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, հուսով եմ հավանեցիք, եթե էլի կուզենաք տեսնեք այս ֆորմատով վիդեոներ իմ էջում, անպայման կգրեք, հետևեք իմ Instagram-ի էջին, ինքը կթողնեմ ներքևում, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, պակա։